Նոր սրբուհի մը, որ հայ ասկը մոդեն գջանչնա, Մայր Թերեզա, հայ գաթողիկե եկեղեցվոյ եպիսկոպոսաց սինոտոսի եզրապագումը, Ամման, միջին արևելքի եկեղեցիներու խորհրդի պատմական հանդիպումը, հայկական ռադիոժամ Սուրյո մեջ. Սիրելի հայրենագիտներ, բարև, հոս տելեպաչ Արմենիա, Խաղաղության ցային հեռուստագայանը ցեզի ներգրավեցուցինք մեր այսօրվա պատկերասփռումի միայն գլխավոր դիտողները, ահավասինք կանցնենք մանրամասնություններուն. Ձակումով ալբանացի գալգացացի Մայր Թերեզայի սրբատասման արարողությունը տեղի ունեցավ Սուրբ Պետրոսի հրապարակին վրա։ Գիրագի 4 սեպտեմբեր արաբոտկանուխ արդեն Սուրբ Պետրոսի հրապարակը սկսավ լեցվիր աշխարի զանազան վայրերեն ժոմ ժամանած 120,000 ուխտավորներով, որոնք եկած էին իրենց մասնակցություն օբերելու հետին աղքատներու ձարա գալգացացի Մայր Թերեզայի սրբատասման արարողության։ Մայր Թերեզայի սրբատասումը գարելի եղավ Մայր Թերեզայի հետ մահու գործած երկու հրաշքներու շնորհիվ մին երանացման համար, իսկ մյուսը առիթ հանդիսացավ երանուհին սրբատասման։ Գալգացացի Մայր Թերեզայի սրբատասումը դեղի ունեցավ ներգա 2016-ի ողորմության հոբելենական դարվա ձիրեններս, անոր, ինչպես գիտեք, ողորմությունը ընտրեց որպես իր կյանքի ուղեցույցը։ Արարողության իրենց մասնակցությունը բերած էին նաև Մայր Թերեզայի սիրեցյալ աղքատները, Իտալիայի զանազան քաղաքներեն ժամանած 1500 հոգի, որոնք ընդհանրապես կհյուրընկալվին Մայր Թերեզայի կտության քույրերու գետրոններու մեջ, և որոնք բոլոր 1500-ը միասնապար սրբատասման արարողության ավարտին Վատիկանի Պողոս VI-ի անվան սրահին մեջ մասնակցեցան իրենց իբադիպ սարկված սիրո սեղանին։ Սրբատասման Սուրբ Պատարագին սկիզբը Սուրբերու Տատի ժողովի ղարավարիչ կարդինալ Անջելո Ամատո ներգայացուց նոր սրբուհին գենսակրականը ու սրբատասման խնդրակիրը, որուն ապահաճորդեց գալգացացի երանելի Մայր Թերեզայի Ֆրանչիսկոս սրբազան քահանայապետի կողմէ սրբատասումը։ Ողորմութիւնը Մայր Թերեզայի համար եղավ կյանքի աղը ու լույսը, ասաւ Ֆրանչիսկոս սրբազան քահանայապետը սրբատասման արդիպ արդասանած իր հոգեբարար կարոզին մեջ։ Ողորմութիւնը Մայր Թերեզայի համար եղավ աղ, որ գհամեմեր իր ամեն մեկ գործը, և եղավ նաև լույս, որ գլուսավորեր խավարներն անոնց, որոնք այլևս ոչ իսկ գատիլմը արցունք ունեին արդասվելու համար։ Ողորմությունը կփրկե։ Այսպես ասա Ֆրանչիսկոս սրբազան քահանայապետը 4-7 օրվա իր ընդհանուր ընդգնության ընթացքին, որ դեղի ունեցավ Սուրբ Պետրոս հրապարակին վրա, սրբազան հայրը խոսեցավ ներշնչվելով Մատթեոս Ավետարանիչեն, հորում Ավետարանիչը գուզե, որ խորաթափանցենք Հիսուսի խորհրդին մեջ հասկնալու համար անոր պարությունն ու ողորմությունը։ Նորին սրբությունը մեջ բերավ Հիսուսի պատասխանը Հովհաննես Գարաբեդին, երբ Հիսուսը ասավ. «Կացեք և բացեք Հովհաննեսին, ինչ որ գլսեք և ինչ որ գտեսնեք, գույրերը գտեսնեն, գաղերը գկալեն, փորոտները գմակրվին, խուլերը գլսեն, մերելները հարություն գարնեն և ավետարանը գկարոզվի աղքատներուն, և երանի անոր, որ չի կայտագրիր իմ պատճառովս»։ Մեր դերը Հիսուս այս խոսքերով գհայտնե, թե ինք Հոր Աստուծո ողորմության գործիքն է և թե գնտարաչե բոլորին, անոնց ստանելով մխիտարություն ու պրկություն, և այս ընելով գհայտնե Աստուծո տադաստանը. Գույրերը, գաղերը, փորոտները ու խուլերը գվերակտնեն իրենց արժանապատվությունը, և այլևս բացառված չեն իրենց հիվանդության պատճառով։ Աստված իր միածին որդին չի խրգեց բացելու համար մեղավորները ու ոչնչացնելու համար չարերը, այլ անոնց ուղղելու համար հրավերմը աբաշխարության, որպեսզի վերակտնեն տարծի ճամփան։ Հագում հայ գաթողիկե եկեղեցվո եպիսկոպոսաց սինոտոսին։ Հայ գաթողիկե եկեղեցվո եպիսկոպոսաց տարեկան սինոտոսը տեղի ունեցավ 25 օգոստոսին մինչև 2 սեպտեմբեր ներգա 2016-ին գաթողիկոսական աթորին մոտ զմար նախակաությամբ կերերչանիկներ Գրիգոր Պետրոս 20-րդ գաթողիկոս պատրիարքին, Դանուն Գիլիկյո և մասնակցությամբ հայ գաթողիկե թեմերու եպիսկոպոսներուն և վիճակավորներուն։ Ժողովները մեծ մասամբ ընդգրկեցին ներգա պայմաններուն տակ եկեղեցվո առաքելության թեմակրաված դժվարությունները, ավետարանի պատկանները Աստու օրեն հաղորդելու և կորզնականացնելու համար, մանավանդ արդի սերունդին մոտ, որ ժամանակի մտայնությամբ դարված ենթագա է, հետս հետ է ավելի օդարանալու եկեղեցվո ավանդած հարազատ պատկամին։ Հատուկ ուշադրություն դրվեցավ ապակա գղերին պատրաստության համար գադարվելիք աշխատանքին,
հոգևոր թե ասկային գազմավորման ձիրին մեջ գիրարգելով արտի դաստիարակչական միջոցները համապատասխան ընկերության գարիքներուն ու պահանջներուն։ Հետապնդելով ողորմության դարի ձիրին մեջ եկեղեցու առաջատրած նոր ավետարանումի առաքելությունը, անհրաժեշտ տատվեցավ հարաջ դանիլ համակործակցությունը գղերական ու աշխարական դասերու միջև խորացնելու համար քրիստոնեական հավատքի ճշգրիտ ընփռնումն ու ապրումը այս 21-րդ տարուն ներգրավված մարդահրավերներուն դիմաց։ Հայրերը կողնագությամբ նշեցին մոդալուտ լույս ընձայումը գարկմը հոգեշահ հրադարագություններու, որոնք գհային նշված նպատակներու իրակորձումին։ Եկեղեցվո մեծ քրիստոնեականի համարոտ մադյանը, աշխարապար արձերն սաղմոսարանը, որու պիտի հետևին 4 ավետարանները։ Նախատեսված է նաև պատրաստությունը հայ կաթողիկե եկեղեցվո պատմության, որուն համար գազմվելու վրա է հատուկ հանձնախումբը, խմուտ գղերագանները և աշխարագանները պանգացած։ Սինոտոսին շեշտված է նաև անհրաժեշտությունը առավելակույն գերբով օգտագործելու հաղորդակցության միջոցները, հատկապես արտիական լուսադեսողական միջոցները և մամուլը վերազարթնում հարաճացնելու համար մեր ժողովրդին երդասարդ խավին մեջ, որ օր ըստ օրը թեր ավելի ենթակա գտարնա հավատքի ու պարոյականի թշնամի հոսանքներու կանտիչ աստեցության։ Ժողովական հայրերը քննարկեցին նաև Ֆրանչիսկո Սրբազան քահանայապետի Հայաստան գտարած հովական այցելության տրագան արձականքները և չերմորեն քննադեցին համամիութենական և սիրո պատկերը զոր անոնք տվին ժողովրդին զանազան հոգևոր միջոցառումներու և հանդիպումներու առիթով։ Հայրերը, վերջապես, իրազեք միջին արևելքի և հատկապես Լիբանանի և Սուրիո քաղաքական անկայուն կացության և բաժնեցելով այդ ժողովուրդներուն արդար մտողոգությունը ապակայի անորոշ վիճակի մասին, իրենց ցայնը կմիացնեն անոնց առողջ ու հայրենասեր դարերու գոչին, օր առաջ քաղաքական հանրոքութ ու մնայուն լուծումը գտնելու այս անհանդուրժելի գացության։ Սինոտոսական հայրերը ողջունելով հայ կաթողիկե գղերն ու հավատացյալները Սպիրոս աշխարհի գհայցեն անոնց աղոթքները, որպեսի ամենապարին Աստված բարեխոսությամբ Սուրբ Աստվածամոր հաջողությամբ պսակե սինոտոսական աշխատանքները։ Միջին արևելքի եկեղեցիներու խորհրդի պատմական հանդիպումը Ամմանի մեջ Հալեբի հայ կաթողիկեներու առաջնորդ Արիաբադի Պետրոս արքեպիսկոպոս Մրյատյան ներգասույն հանդիպումին 6 սեպտեմբեր Հորտանանի մայրաքաղաք Ամմանի մեջ կրոնական հատուկ արարողությամբ սկիզբարավ միջին արևելքի եկեղեցիներու խորհրդի 11-րդ համաժողովը։ Արամ առաջին կաթողիկոսի բնորոշումով ներգա հավաքը պատմական կարելի է նկատել սա պատճառներով։ Առաջին միջին արևելքի պատմության դակնաբալից այս օրերուն շրջանի բոլոր եկեղեցիներու պաշտասիճան եկեղեցական ներգրավիչներուն հանդիպումը նշանակալից երևույթ մներ։ Երկրորդ, առաջին անգամ լալով եկեղեցիներու պատրիարքներ պատվիրակություններու կողքին իրենց կորձոն մասնակցությունը կբերեն սույն համաժողովին։ Երրորդ, խորհրդի պատմության մեջ առաջին անգամ լալով մեծ թիվով պատվիրակներ և հյուրեր մասնակից կդառնան համաժողովին։ Վեհապար Հայրապետը իր պատգամին մեջ ասաց, որ առաջին հերթին մենք Աստծո պարգ պետք է տանք, որ հակառակ մեր միջին արևելքի քրիստոնեության դիմակրաված արգա դակնաբալից պայմաններուն գրցանք միասին ըլլալ, մեր միասնականությունը արդայդել, ինչպես նաև մեր գտարած ծառայական առաքելությունը արժևորելով։ Հայաստանի մեջ ծառայող կտության քույրերու սպիտակի դունը Սուրբ Պատարագ և դոնական միջոցառում կատարվեցավ Մայր Թերեզայի մահվան օրը։ Սուրբ Պատարագը քույրերու խնդրանքով մատույց Արխիեպիսկոպոս Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյան։ Այնուհետև քույրերու տան մեջ խնամվող հաշմանդամ շուրջ 40 երեխաներ և չափահասներու մասնակցությամբ ներկայացվեցան Մայր Թերեզայի կյանքը ու գործունեությունը։ Ահա վասիկ տեսանյութը այս Սուրբ Պատարագի մասին։ Սեպտեմբերի 5-ին Մայր Թերեզայի մահվան օրը Ձայն Խաղաղության TV-ի նկարահանող խմբին բաց արեց հնարավորություն ընձեռվեց նկարահանումներ կատարել Կտության քույրերի Սպիտակի տանը, որտեղ 6 քույրեր խնամում են հաշմանդամություն ունեցող մոտ 4 տասնյակ երեխաների ու անչափահասների։ Մայր Թերեզայի քույրերը չեն սիրում նկարահանվել և խոսել իրենց մասին տեսախցիկների առջև, բայց իրենց մայրիկի սրպադասումը առանձնահատուկ մի տոն է և առիթ բացառությունների։
Քույրերի խնդրանքով Սպիտակի տանը Մայր Թերեզայի սրբադասման առիթով կոհաբանական սուրբ պատարագ մատուցեց արիապատիվ Տեր Ռաֆայել Արքիպիսկոպոս Մինասյանը, առընթերակայությամբ Մխիթարյան միաբանության մեծավոր հայր Եկեղեցիա ծայրագույն Վարդապետ Թիլախբյանի, ինչպես նաև Տեր Նարեկ Քահանա Թադևոսյանի և Տեր Հովսեփ Քահանա Գալստյանի. Սուրբ պատարագին կդության քույրերի և նրանց հոգատության ներկո գտնվող երեխաների հետ միասին ներկա էին նաև Անարատ Հղության հայ քույրերը, հայկական կարիտասի աշխատակիցներ և Իտալիայից հրավիրված բարեգործներ. Տեր Ռաֆայել Արքիպիսկոպոս Մինասյանը իր քարոզը նվիրեց Սրբուհի Մայր Թերեզային. Չկարեց օդի մեջ, հրաշքը չկործեց ամիջական կերպով, այլ միակ հրաշքը, որ կործեց, ինքնին նվազեցնել մինչև խորակույն խոնավությունը և դար արևելակույն առատացերնությունը օգնելու աղքատի և զրգվածի։ Այսօրվա ես խորհրդածության որպես գորիզը անենք այդ բարդականությունը, որ մենք մեզանից ամեն մեկը կանչված է արտահության, արտարամդության, բարոյականական բարձրակույն զգացմունքների և միևնույն ժամանակ ամենախոնավ և բարձ կյանքի բուդայության։ Դրա մեջ է մեծությունը։ Սուրբ պատարագի ավարտին Ռաֆայել Սրբազանը Մայր Թերեզայի մասունքով օրհնեց ներկաներին, որից հետո երեխաները մի բեմադրություն ներկայացրեցին Մայր Թերեզայի կյանքի դրվագներից, որոնք գրի է առել Սրբուհին իր հուշերում։ Սիրո գործերի գեղեցիկ օրինակներ, որոնք այս երեխաների մատուցմամբ ավելի խոր իմաստ են ստանում։ Նա միշտ սիրում է քեզ, նույնիսկ երբ թվում է, թե արժանի չես։ Դարձիր Հիսուսին մեծ վստահությամբ և թույլ տուր քեզ սիրվել նրանից։ Անցյալը պատկանում է նրա ողորմությանը, ապագան նրա հոգածությանը և ներկան նրա սիրուն։ Ուրախ եմ ու շնորհակալություն հայտնում Մատը Թերեզային, որ ամեն ինչ իմ համար անում է և բոլոր քույրերի համար և ամեն ինչ։ Թեև երեխաները հուզված էին, բայց մեծ հպարտությամբ և ուրախությամբ ներկայացրեցին իրենց դերախաղերը։ Երեխաների տրամադրությունն այնքան բարձր էր, որ ներկայացումից հետո մեծ ոգևորությամբ երգեցին իրենց սիրելի երգերը, որոնք հանդիսատեսին ներկայանալու իրենց լավագույն այցեքարտներից են, որտեղ արտահայտվում են նրանց ուրույն հույզերը, ոգևոր ընկալումներն ու հույսը։ Քույրարուսյակին էլ խնդրեցին նվագակցել իրենց, ոգևորությունը բարերով աննկարագրելի է։ Մայր Թերեզան սիրում էր ասել. Եթե ես մի օր Սրբուհի դառնամ, շատ հավանական է, որ հաճախ բացակա լինեմ երկնքից, որովհետև միշտ պետք է վազեմ լույս տալու նրանց, ովքեր այդ լույսից զրկված են։ Հայկական ռադիոժամ Սուրյո Ֆարահ FM ռադիոգայանով։ Սիրելի հայրենագիտներ, Սուրյո խորհրդարանի հայ պատգամավոր Նորա Արիսյանի նախաձեռնությամբ Սուրյո Ֆարահ FM ռադիոգայանի դնորենության հետ համասայնություն ձեռքբերված է, որպեսի շաբաթական մեկ հաղորդում գնվիրվի հայկական թեմաներուն, հայկական երկերուն և երաժշտության։ Հայերն այսօրեն գդեղեգանանք, որ յան խորակիրը գրող հաղորդումը ունգնտիրին գներգեացնե հայկական մշակույթը, հայկական պատմությունը, ինչպես նաև Սուրյո մեջ ապրող հայերը։ Առաջին հաղորդման հյուրը Սուրյո խորհրդարանի պատգամավոր Նորա Արիսյան եղած է, որ հաղորդման ընթացքին խոսած է հայոց ցեղասպանության, Հայաստանի, Արցախի անկախության, հայ քիրերու քյուդի և հայոց լեզվի մասին։ Ռադիոգայանի հաղորդումները կարելի է լսել նաև համացանցով։